Շնորհակալություն, պարոն փոխնախագահ, արգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում իր Երանուհի Թումանյանցի ենթագրական տվյալները. Տիգին Թումանյանցը ծնվել է 1985 թվականին Վանաձոր քաղաքում. Աշխատանքային գործունեությունն այս հաճույքի տվյալները կներկայացնեմ. 2006-ից 2016 թվականներին եղել է մարդու իրավունքների պաշտպանի տեղակալ, խորհրդական, բռնության և քաղաքացիական և քաղաքական իրավունքների պաշտպանության, բռնության դեմ պայքարի և քաղաքացիական և քաղաքական իրավունքների պաշտպանության բաժնի պետ, նույն բաժնի ավագ մասնագետ, աշխատել նաև որպես պաշտպանի ռեֆերենտ 2017-2021 թվականներին դիտորդական առաքելությունները իրականացնել ականատես քաղաքացի դիտորդ ինչ ականատես Transparency International եւ այլ դիտորդական առաքելություններում 2020-2021 թվականներին Եղել է գիտական խորհրդի քարտուղար Մանց համալսարանում 2021 թվականի հունվար-մարտ ամիսներին դասավանդել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության պարեկային ծառայությունում 2020 թվականի հուլիսից 2021 թվականի սեպտեմբերը ծրագրի համակարգող է եղել Հայաստանի Հանրապետության Եվրոպական միության միջև համապարփակ եւ ընդլայնված գործունեության մշտադիտարկում քրեական եւ քրեական դատավարության ռեզոլյուցիան ընդրական ռեզոլյուցիան տեղեկատության ու կարծիքի արտահայտման ազատության ոլորտում 2019-20 թվականներին տեղեկատության ազատության իրավունքին առնչվող օրենսդրական հարցերը համակարգել ԲՀՀ Հայաստան 2020-21 թվականին իրականացրել Ադրբեջանի կողմից Արցախի քաղաքացիական բնակավայրերի իրականացող թիրախային հարձակումների մարդու իրավունքների միջազգային օրենքի միջազգային խախտումների փաստագրում եւ վերլուծություն 2020 թվականի հուլիսից 2020 թվականի սեպտեմբեր դատավորների նկատմամբ կարգապահական վարույթների թափանցիկության ապահովման երաշխիքներ ծրագրում է աշխատել արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորմի քարտուղարությունում 2021 թվականին իրականացրել է նաև աշխատողների իրավունքի վերաբերյալ օրենսդրական կատարելագործման հետ կապված ուսումնասիրություններ 2021 թվականին իրականացրել իրավունքի զարգացման պաշտպանության հիմնադրամում է աշխատել եւ վերջի պաշտոնս բարձրացած Տիգին Թումանյանցի եղել է Արտարադրության նախարարի տեղակալի պաշտոնը, որում մենք շատերս վերջինիս ճանաչել ենք։ Այսքան արգելի գործընկերներ, եթե հարցեր ունեք,